ԵՐԻՍԵՊԸ-ն մատուցում է հետևյալ ծառայությունները. բնակարանների, առանձնատների, կոմերցիոն տարածքների և հողատարածքների արկ-վաճառք վարձակալություն, անվճար խորհրդատվություն, բնակարանների, առանձնատների, կոմերցիոն տարածքների ցանկացած բարդության ներքին և արտաքին դիզայն, հատուկ առաջարկ ԵՐԻՍ Realty-ից, անշարժ գույքի վարձակալման դեպքում 50% միջնորդավճարի փոխարեն 40%, անշարժ գույքի ձեռքբերման դեպքում 2% միջնորդավճարի փոխարեն 1.5%, ԵՐԻՍ Real Estate Agency, խելացի ներդրում.